Մինասի գույներով անվանումը կրող խոբելյանական 5-րդ պլեները ևս ստարծավ պատմություն։ Անկախ Հայաստանի երիտասարդ արվեստագետները խորագրող անցկացված պլեները այս տարի Թորոս գյուղում իր շուրջն է համախմբել 18-ից 30 տարեկան 55 երիտասարդ նկարիչների, ինչպես Հայաստանից, այնպես էլ Վրաստանի, Ախալքալաք և Նինոսմինդա քաղաքներից։ Չեմ կարող առանձնացնել, իհարկե, երևի մասնագետները կասեն կամ երևի ընդհանրապես իմաստ էլ չունի, որ մենք որոշենք ով է հաղթողը, ով է պարտվողը։ Ես գիտեմ, որ այստեղ ամենակարևորը բոլորդ հաղթող եք, այն առումով, որ կարողացել եք երեքօր ձեր հանգիստը վայելել, ծանոթանալ, ընկերանալ։ Ես կուզենամ, որ այն գույները, որ դուք հանձնել եք կտավին, մեր երկիր իրականում, որ անկախության տարիներին վերջնական հասնի իրոք այն գեղեցիկ պահերին, որ դուք ինքներդ երազել եք և պատկերացրել եք այդ կտավներում։ Ըստ Շիրակի մարզպետարանի կրթության և մշակույթի վարչության գլխավոր մասնագետ Աղավնի Հարությունյանի, այս տարի պլենները կազմակերպման որակական տեսանկյունից առաջընթաց է ապրել։ Վաճիկ Պարտանյանն էլ գնահատելի է համարում պլեների կազմակերպման նշանակությունը։ Ձեզ համար անակնկալ է, նաև շատ հաճելի է, որ այսօր ձեզ հյուրեն եկեց, ձեզ հետ միասին այսօր անցկացնելու են մեր Հանրապետության Հայոց ազգին մարզական փառք բերած ծանրամարտի աշխարհի և Եվրոպայի չեմպիոն Նազիկ Ավդալյանը, ինչպես նաև Եվրոպայի առաջնությունների մրցանակակիրներ, Հայաստանի Հանրապետության հավաքական թիմի անդամներ Քրիստինե Պետրոսյանը և Աննա Կովելյանը։ Երիտասարդ արվեստագետների պլեները մեծ բավականություն է պարգևել։ Նոր տպավորություններից զատ շատ ընկերներ են նաև ձեռք բերել։ Երիտասարդ նկարիչների թվում էին նախորդ հայոց երեխի 100-ամյա տարելիցին նվիրված պլեների ակտիվ մասնակիցները ևս։ Եզրափակիչ օրը բոլորի գործերն ամփոփվել են ցուցահանդեսում։ Պլեների փակման արարողության ժամանակ բոլոր մասնակիցները հավաստագրեր ու պատվոգրեր են ստացել։ Ավանդույթի համաձայն պլեների կազմակերպիչները խարույկ վարեցին, երիտասարդները սկսեցին երկել ու պարել և սկսեց տոնախմբությունը։ Հենց խարույկի շուրջը երիտասարդ արվեստագետները դիմավորեցին լուսաբացը, երիտասարդները հեշտական պլեներից վառ հուշեր տարան, որոնք թերևս անմոռաց կլինեն իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Սամվել Հունանյան, Արաքելյան, Օրագից։